գյուղացու վիճակը ինչ է։ Սահմանապահողը գյուղացին է, ժողովրդին կերակրողը գյուղացին է։ Անուշացիան կենտրոնում է, տեղ չկա, տիրական չկա, ֆինանսավորում չկա, չի կարում ապրել։ Բարով ես եկել, սիրում արգում եմ, Աստված քեզ պահապանը լինի։ Ես է ծառուկամ, ինչ հարցով պետք է լի, ես է կողնեմ։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Երգչուհի Տաթև Ասատրյանը նոր հրապարակմամբ կրկին հայտնվել է հետևորդների ուշադրության կենտրոնում։ Երգչուհին այս անգամ կիսվել է իր և Նժդեհի համատեղ լուսանկարով, որը, ինչպես և ենթադրվում էր, մեծ արձագանք է ստացել համացանցում։ Հետևորդները ջերմ խոսքեր ու հիացական մեկնաբանություններ են թողել հրապարակման ներքո։ Հիշեցնենք, որ Տաթև Ասատրյանը հայկական երգարվեստի ամենասիրված արտիստներից մեկն է։ Վերջին տարիներին նա առավել մեծ սեր ու գնահատանք ստացավ նաև այն բանից հետո, երբ իր հովանու ներքո վերցրեց Նժդեհին։ Այսօր Նժդեհը ոչ միայն մշտապես նրա կողքին է, այլև մասնակցում է երգչուհու համերգներին, հանդես գալով որպես դհոլահար։ Մեզ մնում է հավելել նաև, որ իր կյանքի պատմության մասին Տաթև Ասատրյանը բացառիկ մանրամասներ էր հայտնել շաբաթներ առաջ Մեհեր Բաղդասարյանի տետ-ա-տետ հաղորդման ընթացքում։ Star News-ը հետևել է զրույցին, առանձնացնելով հետաքրքիր հատվածները։ Խոսելով մանկության և պատանեկության բարդ տարիների մայրիկի հիվանդության մասին, երգչուհին նշել է հետևյալը. «Ես դարձա մեր տան փոքրիկ տղամարդը, ամբողջ հոգսը իմ ուսերին էր, ես էի մտածում ամեն բանի մասին, պատահական ավտովթարից տատիկս մահացավ, ես ու մայրս մնացինք մենակ, մեզ տնից դուրս հանեցին, մայրս իրեն կորցրեց, հիվանդացավ, այնպես էր փոխվել, որ իրեն ոչինչ չէր հետաքրքրում, ես 12 տարի դպրոց եմ գնացել, բայց ոչ մի անգամ մամաս չեկավ ծնաղական ժողով, ինքը փակվեց իր մեջ ու ինքն իրեն սպանեց իր ցավով, այդ տարիներին իմ բոլոր հարազատների դռները փակ էին իմ առաջ, և երբ մորս աչքերը փակեցի, իմ դուռը ես փակեցի իրենց առաջ, որովհետև էլ մարդ չունեի կորցնելու, ավելի թանկ, քան մամաս էր, մայրս պետպատվերով էր բուժում ստանում, և այն ժամանակ այդքան էլ լավ չէին վերաբերվում պետպատվերով հիվանդներին, վերջին օրերը անցկացնում էինք հանրապետական հիվանդանոցում, մամաս ասաց, ես էլ չեմ ուզում այս հիվանդանոցում մնալ, ինձ տար տուն, գնացինք տուն ընդամենը 2 օր, վերջում ինձ ասաց, ես հանգիստ եմ, դու արդեն քո լավն ու վատը գիտես, հարցազրույցի ընթացքում անկեղծացել էր Տաթև Ասատրյանը։ Երգչուհին զրույցի ընթացքում խոսելով «Ես կամ» հաղորդումից հայտնի դարձած Նժդեհի հետ հանդիպման ու իրենց մտերմության մասին նշել էր հետևյալը. «Մինչև հաղորդմանը մասնակցելը 3 օր հոնգուր լացել եմ այդ երեխայի պատմության վրա, ինքը եղել է այն նույն Տաթևիկը, որը ես եմ եղել, շատ լավ երեխա է, շնորհակալ ու տա Աստված այդպես էլ մեծանա, փառք Աստծո, որ ուզում է սովորել, երաժիշտ է ուզում դառնալ, շատ լավ մարդիկ ունի իր կողքին, երբ տեսնում ես, որ մի երեխայի մեջ կա ապրելու ցանկություն ու այդ ապրելը կախված է ինչ-որ կոպեկներից, հարամ պիտի լինի աշխատածդ, որ չօգնես», ասել էր երգչուհին։ Դոբրի արմյանսկի վեչեր հաղորդմանը Տաթևն անկեղծացել է, խոսել Նժդեհի մասին, համեմատականներն անցկացրել իր մանկության հետ ու հավելել, որ Նժդեհի հետ վարվում է այնպես, ինչպես կցանկանար իր հետ վարվեին։ Երգչուհին նշել է, որ տղան ցանկանում է երաժիշտ դառնալ ու հերթական անգամ իր խոսքում խոստացել է, որ մշտապես լինելու է Նժդեհի կողքին, Տաթևը հուզվել ու հուզել է հանդիսատեսին։ Հավելենք նաև, որ իր վերջին հարցազրույցներից մեկում խոսելով անձնական կյանքի և երեխաներ ունենալու մասին, Տաթևը նշել էր. «Ժամանակ չկա, հիմա ես եմ երեխա, մի քիչ մեծանամ նոր, կլինի անպայման, հիմա զբաղված եմ, ինձ այդքան ժողովուրդ է սպասում, պետք է փող աշխատեմ, որ երեխա ունենամ, չէ, առաջինը ունենում ես, ասում են, բա երկրորդը, երբ ես ունենալու, չունես հարցնում են, երբ ես ունենալու, դրա օրն էլ կգա»։ Երգչուհին խոսել էր նաև «Ես կամ» նախագծին իր մասնակցությունից պատմելով հենց Նժդեհի մասին։ Նժդեհը շատ լավ է հիմա, փառք Աստծո, շատ լավ սովորում է, կորդեգրեի, եթե կարողանայի, բայց չեմ կարող, որովհետև երեխան փաստացի թղթով ունի ծնողներ ու նրանք դեմ են որդեգրմանը, և դա երկար պրոցես է։
Տարիներ են պետք երեխային որդեգրելու համար, բայց հիմա ինքը շատ լավ է, արդեն պապան հետևում է երեխային, նրա հետ է ապրում իր ցանկությամբ, դհոլի է գնում, շատ տաղանդավոր երեխա է, շատ ուժեղ ռիթմիկա է զգում, ու մի հատ տեսահոլովակ ունեմ Գյումրու մասին, որը Հայաստան գնալուն պես պիտի նկարեմ ու ուզում եմ, որ դհոլը ինքը նվագի, իրար հետ սիրուն տեսահոլովակ կունենանք, նշել էր Տաթևը իր վերջին հարցազրույցի ժամանակ, դե իսկ Star News-ը ձեզ է ներկայացնում նաև նրանց մասնակցությամբ մի քանի այլ տեսանյութ։ Բարև բոլորին։ Այո, Բարև բոլորին։ այո։ Մենք ձեր համար ես ու Նժդե ունենք անակնկալ 2 օրից իմ նոր երգի պրեմիերան ալինելու մեր սիրելի Գյումրի քաղաքի մասին, որտեղ Նժդեհը Դհոլ է նվագել։ իսկ հիշում ես երգը։ Գյումրին երգ ունի, Գյումրին երգ ունի։ Որ մեծանաս ինչ ես դառնում։ Դհոլիստ։ Դհոլիստ։ Նա գյումրեցիներին բարևի։ Բարև Գյումրինի։ Ասա։ Բարև գյումրեցիներ, նորմալ։ Բարև Գյումրինի։ Իսկ գյումրեցիներին ինչ կասես։ Ասեմ, լավ եղեք։ Մենք ձեզ շատ սիրում ենք ու ձեր կարծիքը շատ հետաքրքիր կլինի մեզ լսել։ Դարի հաջողանք։ Բարև Տաթև քուրիկ, ես այսօր գիտեմ, որ քո ծնունդն է, շնորհավորում եմ ու ցանկանում եմ լիքը լավ բաներ, ուզում եմ, որ ես քեզ ցանկանամ դու լավ լինես, լավ երգես, գիտեմ, որ դու լավ ես երգում, ուզում եմ ուժեղ լավ երգես, սաղին 10 անցնես ու պաշտում եմ։ Կընկնես, արի։ Արի մոտես։ Ժողովուրդ ջան, շատ եք հարցնում, թե Նժդեհը որտեղա ոնց է ու ինչ է անում։ Ուզում եմ ասել, որ հանգիստ եղեք, ամեն ինչ լավ է լինելու։ Չէ՞ կյանքս։ Մի հատ գրաֆիկդ նայի մայիսի 3-ին ինչ ունես անելու։ Դասի եմ։ Բոլորը հարցնում են, դու իմ Մոսկվայի համերգին գալու ես թե չէ։ Հա։ Բայց ես մեծ գաս։ Հա։ Դե ասա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Մոսկվայի ապրող հայեր։ Բարև Մոսկվայում ապրող հայեր։ Բարև Մոսկվայի ապրող հայեր։ Ջան, Ջան, ես ու Տաթև Ասատյանը գալու ենք Մոսկվա։ Ես Տաթևի համերգին գալու եմ դոլով, որ ինչ անես։ որ նվագեմ։ Ապրեք։ Եթե տանցեր եք ուզում, սեղմեք կոճակին, Դե ասա, կհանդիպենք։ հանդիպենք մայիսի 7-ին։ Բայց մայիսի 3-ին։ Կհանդիպենք Հանդիպենք Մոսկվայում, մայիսի մայիսի 13-ին։ Մայիսի 3-ին։ Մայիսի 3-ին։ Կան կապտյով գնանք։ Խի։ Կախնում եմ։ Սաման